Դեռևս փետրվար ամիսնը, սակայն նեղոցում գարնանային օրերեն հողագործությամբ զբաղվելու ճիշտ ժամանակն է։ Նեղոցեցի Ռաֆայել Բեկջանյանը վաղ առավոտյան հասցրել է կնոջ տղայի հարսի ու թորնիկների հետ գնալ ընտրության։ Գյուղի հոգսերով զբաղված լինելով հանդերձ Ռաֆայել Պապը ժամանակ է գտելու հեռուստատեսությամբ հետևել տեխնացուների ինտրապայքարին։ Բոլորն էլ լավն են։ Լավ ընդունեցին, լավ ճամփուդերին։ Մյուսներից հետ չմնալու ու կարգը պահելու համար պապն ամեն անգամ մասնակցում է ընտրություններին, թեև այդպես էլ չի հավատում, որ ինչ-որ բան փոխվելու է։ Հիմա փոխվելու շատ դժվար կփոխվի, մինչև այն Ստալինն ու Լենինը դուրս չի գա, մի կառավարություն դառնա, նոր կարա լավ երգիր դառնա, թե չէ։ Նեղոցի թիվ 31, կոտորակ 52, ընտրատարածքային տեղամասում գրանցված է 284 ընտրող։ Հանձնաժողովի նախագահն ասում է, որ ընտրություններին սովորաբար մինչև 110 մարդ է մասնակցում, մյուսները բացակայում են գյուղից։ Միշտ քիչ էլ ասեմ ակտիվ այսօր, ոնցորդ է, արդեն այդ ժամին մենք ունենք 126 համարյա ընտրող, եկել գնացել են, նորմալ է։ Ընտրատեղամասում ընտրողների ակտիվությանը չի զիջում հանձնաժողովի անդամների բարձր տրամադրությունը։ Ընտրատարածքը փոքր է, մտերմիկ պայմաններում աշխատում են։ Հանձնաժողովի նախագահ Համալիա Բեկջանյանը նշում է, որ կուտակումներ չեն առաջացել, դիտորդներ ևս չկան։ Փոխարինում են մեկը մեկին։ Նույն տեխնացիայի համար։ Միայն մեկ տեխնացիայի համար են եկել վստահված անձով։ Ընտրողները, եթե ինչ-որ օգնության կարիք են ազգում, ասենք Սալյակով են, բան մենք իջնում ենք ներքև, մենք մեր ընդհանուր ոնց որ օրենքն է կատարում ենք, խցիկում շատ նորմալ իրանց ընտրությունը կատարում են, ոչ մի անախորժություն չենք ունեցել առայժմ, աստվածտակ չունենանք։ Ընտրատեղամասում խնդիրներ չեն առաջացել նաև կնիքի կամ թանաքի հետ կապված։ Մերի Կոլոլյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։